մի՛ ստացյալ ու նացնելը խնդրում եք սեղմել լայք եւ բաժանորդագրվել մեր ալիքին Արդեն ուշ է ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հոգնել են Հայաստանի սпасերուց Ֆրանսիա հայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանը պատասխանելով Լրագիր.com-ի հարցին թե ինչու հայաստանը չի ցանկանում սեղմել Ֆրանսիայի մեգնածзерքը ասել է արդեն ուշ է Հայաստանը չէրպես սպասի ՀԱՊԿ-ի պատասխանին եւ մի այն դրանից հետո դիմի մյուսներին կարծում եմ որ զա ուշացած կայել են Հայաստանի դի dikdörtողման պատճառով Ֆրանսիան Միացյալ Նահանգները եւ ընդհանուր Արմավ արևմուտքը նոր գործառույթներ են վերցնում։ Կարծում եմ, աշացել են, ասել են։ Կոնկրետ ինչ նկատի ուներ Չոբոյանը։ Ինչ նոր գործառույթների մասին է խոսքը։ Արդյոք իսկապես Ուշը եւ Հայաստանը ծած է թողել իր տարածքային ամբողջականության, իրավունքների եւ պահանջների հարցը միջազգային լեգիտիմ կառույցներում պաշտպանելու և ռուս-թուրքական կապանքներից ազատվելու հնարավորությունը Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի լրությունը կապված Հայաստանում տեղի ունեցած վերջին իրադարձությունների հետ սահմանին տեղի ունեցող մարտեր, մարտական կորուստներ, Ալիևի ծավալապաշտական հայտարարություններ հուշում է, որ Փարիզն ու Վաշինգտոնը հոգնել են Հայաստանից նախաձեռնություններ սպասելուց։ ԱՄՆ-ի կոնգրեսական Ֆրանկ Փալոնը ընդգծում է, որ ԱՄՆ-ը պետք արտողալությունը պետք է օգտագործի Հասանելի բոլոր միջոցները ադրբեջանի ագրեսիան կասեցնելու համար։ Միացյալ Նահանգները չպետք է երկու կողմերին մեղադրի տարածաշրջանում արյունահեղության եւ անկայունության համար, գրել է Փալոունը։ Արադառնալով այս տարվա ապրիլի 24-ին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ուղերձին մեկ այլ կոնգրեսական Ադամ Շիֆը ասել է, որ հայոց ցեղասպանությունը ողնորապես ճանաչելու նախագահ Բայդենի որոշումը պատմական իրադարձություն է հայտարարությունը հնչեց այն ժամանակ երբերքան ցեղասպանությունից փրկվածներ ով ովքեր կարող են վկայություն տալ ասել է կոնգրեսական ադամ շիֆը ակնարկելով որ ça պետք է լինի իրավական մեծ գործընթացի սկիզբ գործընթաց չկա հայաստանը փորձում է օրինական պահանջներ ձևակերպել թեև կառավարությունը մտադիր է քաղաղցական գործընթացը հասցնել իր դրավաբանական ավարտին Կառավարության ծրագիրը մշակելիս մենք նախապայմաններ չենք առաջադրել։ Ընթակարակը՝ մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի ձևակերպենք մեր անհրաժեշտ քայլերը բանակցությունների համար, համապատասխան միջավայր ստեղծելու և ծրագրում չներառելու դրույթներ, որոնք կկարտացոլեն բանակցային գործընթացը։ Խոչեն դոտելու միտումը, - ասել է Փաշինյանը։ Ծրագիրի համաձայն Ղարավարությունը մտադիր է աշխատել ԱՄՆ-ի հետ միայն ժողովրդավարության զարգացման եւ իրավունքների պաշտպանության ոլորտում, իսկ Ֆրանսիան ընդհանրապես առանձնացված չէ։ Մինչդեռ Հայաստանը վերս կսել է երկկողմանակ ծառայություններ Բաքվի եւ Մոսկվայի հետ։ Չնայած պայմանները, որոնց պատճառով բանակցությունները դադարեցվել են, չեն փոխվել։ Ինչպես է Փաշինյանը մտադիր բանակցություններ վարել Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի հոգանուներ կո Եթե Հայաստանը չհրաժարվում ռուս-թուրքական երակող ձևաչափից, պատերազմից անցել է 9 ամիս եւ Երևանը կարող էր նոեմբերի 9-ի հրադարական հայտարարությունս սպառված հայտարել Մոսկվայի ու Բաքվի կողմից խաղտումների հիմքով։ Ես չեմ հասկանում, թե ինչու Հայաստանը իշխանությունները դեռ չեն դիմել միջազգային կառույցներին, ասում է Հիլդա Չոբոյանը։ Ոչ ոք չի հասկանում։ Yerevan Times.com-ը գրում է. Աշխարի ամենահարուստ Սաուդի արքայազնի տատիկը ցեղասպանությունից փրկված հայուհի է, Իրաքան պատմություն։ Սաուդիան թակավորական ընտանիքի անդամ Արքայազն Ալվալիդ Իբն Թալալ Իբն Աբդել Ազիզ Ալ-Սաուդը, ով առավել հայտնի է որպես Արքայազն Ալվալիդ, համարվում է աշխարի ամենահարուստ մարդկանցից մեկը, ում միլիարդների հասնող ունեցվածքը մեծանում է օրեցոր։ Ապա գամիլիարդա տերը ծնվել է 1955 թվականին։ Ջիդդայի քաղաքում Սաուդի Արքայազն Թալալի եւ Լիբանանի Մոնա Ալսոլհի ընտանիքում ալ-Վալիդի Պապը եղել է Սաուդյան Արաբիայի հիմնադիրը երկրի առաջին թագավոր Աբդել Ազիզ Իբն Սաուդը, ով արդեն պատկառելի տարիքում կնությանը վերցրել հայոց ցեղասպանության տարիներից փրկված հայուհու Մոնայի Իրանունով։ Մոնա Իրը 12 տարեկանով արդեն ներկայացվել է Իբն Սաուդին, իսկ շուտով դարձել Սաուդի Կառավարիչի սիրելի կինը եւ նրա համար երկու որդի լույս աշխարհ բերել։ Տալալին եւ Նավաֆին ասում է Սաուդյան Արաբիայի հարցերով հայտնի մասնագետ Ջոզեֆ Քեշիշյանը իշխանությունն ու իրավահաջորդությունը արաբական միապետություններում 2008 թվականի գրքում հայտնում է Ռուս Արմ Ինֆոն Սաուդի արքայազնի իր պատանեկությունն ու երիտասարդությունն անցկացրել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում որտեղ ստացել է Մենլո Կոլեջի բակալավրի աստիճան Աթերթոն Կալիֆոռնիա բացի այդ նամագիստրոսի աստիճան է ստացել Սիրակուզի համալսարանում Նյու Յորք PR գծով ավելի ուշ նա փիլիսոփայության դոկտորի աստիճան է ստացել էքստերի միջազգային համալսարանում մեծ բրիտանիա դերևս 1980-ական թվականների սկզբին նա սկսել է զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ կապեր հաստատելով արևմուտքի սաուդյան արաբիայի միջև արխայազնի նախաձեռնությամբ ստեղծվել է միջազգային King Dom Holding Company կորպորացիան, որը զբաղվում է աշխարհում խոշորագույն ներդրումային նախագծերով 2008 թվականին Times ամսագիրը ներառել էր նրան աշխարի ամենաազդեցիկ 100 մարդկանց ցուցակում, իսկ Forbes-ի վարկածով Արքայազն աշխարի ամենահարուստ 50 մարդկանցից մեկն է։ 2016 թվականին նրա կարողությունը գնահատվել է 17.3 միլիարդ դոլար։ Արքայազնը երբեք պետական պաշտոններ չի զբաղեցրել Սաուդյան Արաբիայում։ Վերջին շրջանում Մամուլում տեղեկություններ են շրջանառվում, որ Սաուդյան Արաբիայի թակավորը Իսրայելի հետ հարաբերություններ հաստատելուց հետո մա դիրեմ միլիարդատեր զարմի քին թակավորության դեսպան նշանակել այդ երկրում News.tay-ը մագրում է Գորիս համայնքի ղեկավարի Տերակալ Իրինա Յոլյանը չկallանավորվեց։ Այս մասին իրենց Facebook-յան էջերում տեղեկացնում են Իրինա Յոլյանի ապաշխաններ Էրիկ Ալեքսանյանն ու Ժիրայր Ղարագոզյանը։ Իրինա Յոլյանը մեղադրվում է առերևույթ առանձնապես խոշոր չափի յուրացում կամ վատնում կատարելու համար։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետը Կայքը նաև գրում է. Կառավարությունը նախաձեռում է կրճատել զին ցարայության ժամկետները իհաշիվ պայմանագրային ցարայության աճի։ Հայաստանի կառավարությունը նախաձեռում է ռազմավարական ռերանկարում աստիճանաբար անցում կատարել պրոֆեսիոնալ բանակի։ Ժամկետային եւ զորահավաքային զին ցարայության կառուցվածքն էականորեն կփոխվի։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին նշվում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ղործունեության ծրագիրում, որն ըստ խոնվել է Կառավարության կողմից եւ Արաչիկայում կուղարկվի խորհրդարան։ Ծրագրում նշվում է, որ Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների մեկնարկած լայնածավալ գործընթացը բաղկացած է եւ կառուցվածքային եւ բովանդակային փոփոխություններից։ Հաշվի առնելով զինվորական ծառայության զարգացման եւ կատարելագործման հերանակարները, Արաչիկայում կառավարությունը ձգտելու է զինծառայության ժամկետների կրճատման ու հաշիվ պայմանագրային ծառայության աճի։ Սրանով կառավարությունը խթանելու է զինվորական ծառայության շահադրդ թե նյութական թե բարոյահողեբանական մեխանիզմները ասված է ցրագրում նշվում է որ կառավարությունը բարձրացրել է զինված ուժերի կառավարման եւ ղեկավարման համակարգի արդյունավետությունը իրականացվելու են անհրաժեշտ օրենսդրական փոփոխություններ ուղղված պաշտպանության ոլորտի համապետական խնդիրների լուծմանն ու պաշտպանության կազմակերպման ինտցակարքերի հստակեցմանը այդ թվում պետության ռազմական անվտանգության համակարգի մարմինների պաշտպանության ոլորտին առնչվող լիազորություններն ու պարտականություն ունները։ Վերանայվելու է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը, մշակվելու է նոր ռազմական դոկտրինա, պետության պաշտպանության պլան կատարելագործվելու են պետությունը պաշտպանության նախապատրաստելու գործիքակազմերն ու ինտհացակարքերը։ Զինված ուժերի կառավարման եւ ղեկավարման արդյունավետության բարձրացման եւ որոշումների կայացման ժամանակահատվածը կրճատելու նպատակով ներդրվել է միասնական ավտոմատացված կառավարման այսպիսի համակարգ, որն ապահովելու է ժամ նակայից ռազմական գիտության համահույն արագ եւ առաջանցիկ որոշումների կայացմանը այդ նպատակով զինված ուժերի կառավարման եւ զորային ողակներում իրականացվելու են գազագերբչական եւ հաստիկային փոփոխություններ առաջադրված խնդիրների լուծման նպատակով գազмаորվելու են մեծ շարժունակությամբ եւ քրակային հզորությամբ երկար ժամանակ ինքնուրույն մարտական գործողություններ վարելու ունակ զորամիավորումներ եւ ստորաբաժանումներ ցրագրի համաձայն կառավարությունը շարունակելու է սպառազինության եւ ռազմական ռազմական տեխնիկայի արդիականացման եւ նոր նմուշների ձերկբերման գործընթացները առավել նպատակային քաղաքականություն է իրականացվել ու դաշնակից եւ գործընկեր պետությունների հետ ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցության ոլորտներում հատուկ կարեւորություն է տրվելու այդ ոլորտում դաշնակցային եւ գործընկերային հարաբերությունների զարգացմանը մասնավորապես ընդլայնվելու է ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունը որն առաջնահերթ ուղվելու է համատեղ ուժերի համակարգերի ռազմական ներուժի ավելացման պացմանը եւ երկու պետությունների զինված ուժերի առավելագույն փող գործունակության ապահովմանը։ Կառավարությունը շարունակելու է զորահավաքային նախապատրաստության եւ զորահավաքի մեխանիզմների կատարելագործումը, կյանքին կոչվելու տարածքային պաշտպանության համակարգի, ակտիվ պահեստազորի եւ աշխարազորայինների պատրաստման ծրագրերը։ Ինչպես ներգրաված ուժերի այդպես էլ տեխնիկական նոր լուծումների միջոցով կատարելագործվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանության համակարգը։ Կառավարության ուշադրության կենտրոնումը մեծապես եղել եւ լինելու է զինծարայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովության բարձրացումը։ Ուստի կառավարությունը մեծացնելու է զինծարայողների նյութական եւ սոցիալական ապահովման երաշխիքները, կատարելագործելու է զինծարայության գրավչության եւ զինծարայողի հերինակության բարձրացման մեխանիզմները։ Զինծարայողների աշխատավարձերի եւ այլ վճարների բարձրացումը բնակարանային ապահովման ուղղությամբ կառավարության ծրագրերը՝ դատերազմի հետևանքներին Իդենց վրա կը ող զինծարայողների սոցիալական եւ առողջապահական ծրագրերը նոր թափ են ստանալու։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու եւ վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու նպատակով։ Հայաստանի Հանրապետությունը տարածքներ նվաճելու մտադրություն չունի, ասված է ծրագրում։ Վերաքննիչ դատարանը որոշում է կայացրել պետական դավաճանության գործով։ Մեզ հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարանը այرجելե պետական դավաճանություն կատարելու համար մեղադրվող 마이 Սահակյանի աշխանի միջնորդությունը նրա խափանման միջոց կալանավորումը փոխելու մասով նա կշարունակի մնալ կալանքի տակ ըստ մեղադրական եզրակացության 마이 Սահակյանը կնոջ օժանդակությամբ լրտեսության պետական եւ ծառայողական գաղտնի տեղեկություններ հավաքելու ու հանձնելու ինչպես նաեւ ճշտամական գործողություն իրականացնելու համար օտար երկրյա կազմակերպության ներկայացուցչին այլ օկնություն ցույց տալու հանակով կատարել է պետական դավաճանություն կնոջը Ստելա Սարգսյանին ողադրանքի առաջադրվել այն բանի համար որ նա ամուսնու կողմից լրտեսության ռազմական բնակավարում պետական եւ ծառայողական գաղտնիքի շարքին դասվող տեղեկություններ հավաքելու եւ հանձնելու ինչպես նաեւ թշնամական գործունեություն իրականացնելու համար օտար երկրյա գազամկերպության ներկայացուցչին այլօկնություն ցույց տալու եղանակով պետական դավաճանություն կատարելու օժանդակելու դիտավորությամբ տրամադրել լե անհրաժեշտ միջոցներ ինչպես նաև վերացրել է այդ կապակցությամբ արկա խոչնդոտները newthի աղբյուր armlive media ru